Քննարկում ենք հարցահամար 21-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2003 թվականի հուլիսի 10-ի համար 884-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2004 թվականի ապրիլի 8-ի համար 646-ն որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին հարցը։ Զեկուցող շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրության եմ ներկայացնում նշված որոշումներում փոփոխություններ կատարելու և ուժի կորցած ճանաչելու նախագծերը։ Նախագծը վերաբերվում է կենդանական աշխարհի օբյեկտներին սոցիալական նպատակներով օգտագործման տրամադրելու պայմանագրի կնքման կարգին։ Մենք մի շարք փոփոխություններ ենք իրականացրել, որով ներդնում ենք էլեկտրոնային համակարգը, սա ձկնորսական թույլտվության և որսի թույլտվությանը վերաբերող կարգավորումներն են։ Այս համակարգից մինչ այժմ գործող օգտվում են հազարավոր մեր քաղաքացիները սոցիալական նպատակներով ձկնորսություն իրականացնելու կամ որսորդության համար։ Նախկինում գործող համակարգը, որը կանոնակարգվում էր այս որոշմամբ, նախատեսում էր միայն թղթային տարբերակը և բավական և ժամանակատար էր և ծախսատար, պետք էր հայտը ներկայացնել լիազոր մարմին, 15 օրվա ընթացքում դա քննարկվեր, դրանից հետո պայմանագիր կնքվեր և օրինակ կարող եմ ել, եթե Մեղրուց որևէ քաղաքացի ցանկանում էր սիրողական ձկնորսությամբ զբաղվել իրենց բնակավայրի մոտի գետում, ապա պետք է գար Երևան, հայտ ներկայացներ, 15 օր սպասեր, քննարկվեր, վերադառնար, վճարեր, ասենք, մի քանի 100 դրամ բնակավայր։ Կարևորն էն է, որ այդ ընթացքում ձուկը պետք է սպասեր։ Ու հիմա այս փոփոխությամբ համակարգ ենք ներդրել, աշխատել են Գերմանական միջազգային զարգացման գործակալության հետ, համակարգը արդեն կա, աշխատելու է ինքնաշխատ տարբերակով և քաղաքացիները հնարավորություն են ունենալու անմիջապես մտնել և այդ համակարգով էլեկտրոնային տարբերակով լրացնելով ստանան թույլտվությունը, պայմանագիրը կկնքվի և կարողանան նույն QR կոդով միանգամից ներբեռնել իրենց հեռախոսների մեջ և ունենան այդ թույլտվությունները։ Բացի տեխնիկական այս նորամուծությունից, սա շատ կարևոր է նաև վերահսկողության իրականացման մասով, քանի որ տեսչական մարմին ունենալու է մուտք այս համակարգին և ունենալու է այն ամբողջ տեղեկատվությունը կոնկրետ որ սահանդակում, որտեղ, որ քաղաքացիները, որ օրերին երբ են իրականացնում այս գործունեությունը, նաև հնարավորություն ունենալու արգելափակելու տեղեկատվությունը մեզ տրամադրելու։ Այս պահի դրությամբ, ասենք վիճակագրությամբ վերջի 2 տարվա ընթացքում մոտ 7-8000 մարդ է դիմում այս համակարգով, թղթային համակարգով նկատի ունեի, որ գալիս էին, բավական ժամանակատար, ծախսատար և ռեսուրսատար գործընթաց է, մի քանի բաժին, ընդհանուր բաժին, անընդհատ աշխատում են այս փաստաթղթաշրջանառությունը ապահովելու համար։ Այս համակարգը ներդնելուց հետո էականորեն նվազում է նաև ծանրաբեռնվածությունը և քաղաքացիների համար շատ կարևոր և իրենց գործունեությունը դյուրացնող նախագիծը առաջարկում եմ հաստատել։ շնորհակալություն։ Ձկնորսները ոնց որ թե մի քանի անգամ դիմել էին մեզ, իրանք նախնական տարբերակի հետ ինչ-որ խնդիր ունեին, ընդհանուր հայտարարի եկանք այդ հարցերով։ Այո, իրանց հետ աշխատում ենք, ներգրաված են կազմակերպությունները, նաև այս համակարգով արդեն եթե հրազեն է օգտագործում որսորդության հետ կապված, այդ տվյալները նույնպես բեռնվում են, համակարգի մեջ նաև ներառված է մերժման սպառիչ հիմքերը, այսինքն եթե նախկինում դա որոշակի սուբյեկտիվ գնահատումների տեղի կարող էր տալ, հիմա շատ ավելի հստակ է և քաղաքացիները կարող են տեսնել, իրենց հետ աշխատել ենք, սա նաև հնարություն է տալիս, որ քաղաքացիները ուղիղ իրենց թույլտվությունները կարողանան ստանան և օրինակ եթե այդ որսորդությունների հետ աշխատանքը չեն ցանկանում թույլտվությունների մեխանիզմը այդ միջոցով իրականացվի, այս համակարգը հնարություն է տալու իրենց ուղղակիորեն ստանալ թույլտվությունները։ շնորհակալություն։ Շատ լավ, քանի որ պարոն Գրիգորյանը
իր խոսքի մեջ QR կոդի մասին հիշեց պարոն Արշակյան, ես ուզում եմ նույն հարցը, ինչ պարոն Գասպարյանի և պարոն Սիմոնյանի ներկայացրած հարցերի քննարկման ընթացքում առաջադրեցի, ուզում եմ նույն հարցը առաջադրել նաև այս պարագայում։ Օրինակ տեխնոլոգիական ոլորտի բազմաթիվ այսօր Հայաստանում գործող նորամուծություններ և ծառայություններ կան, որոնք էլի մարդիկ իրազեկման խնդիր ունեն։ Օրինակ ինչա QR կոդը, դա ինչպես է օգտագործում։ Մենք այսքան խոսում ենք, որ Հայաստանում օնլայն բանկինգը բավարար տեմպերով չի զարգանում։ Դրա պատճառներից մեկը նույնպես էլի իրազեկվածության պակասությունն է, էլեկտրոնային դրամի համակարգը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում գործում էլի իրազեկվածության խնդիր կա, և իհարկե այդ գործառույթներից մի մասը վերաբերվում է կենտրոնական բանկին, և ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը կենտրոնական բանկի հետ այս հարցում նույնպես տեղեկատվական որոշակի հայեցակարգ մշակի, որպեսզի մարդիկ իմանան, որ այդ ծառայությունները հասանելի են, որովհետև հաստատ այդ ծառայությունները ավելի հարմար են մարդուն։ Եթե մարդ կարող է երեկոյան իր տնից սուրճ խմելով իր օրինակ կոմունալ ծախսերը վճարել, տարբեր ծառայություններ անել, հասկանալի է, որ ոչ մեկին հաճելի չի գնալ բանկում, թեկուզ կես ժամ հերթ կանգնել, դրանից առաջ կես ժամ էլ մեքենայի կայանման համար տեղ փնտրել և այլն և այսպես շարունակ։ Այսինքն այս ծառայությունները կան, մենք պետք է անընդհատ, ընդ որում խոսքը մի հաղորդման, մի ռեպորտաժի մասին չի, իրազեկման հայեցակարգ պետք է գոյություն լինի, անհրաժեշտության դեպքում իրազեկման ռազմավարություն պետք է լինի, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն, թե երբ որ խոսում ենք մարդու կյանքի փոփոխության մասին, մարդու կյանքի փոփոխությունը մենակ այն չի, թե հացը խանութում ինչ արժի, մարդու կյանքի փոփոխությունը նաև են, թե ինքը այս ծառայությունները ինչքանով են հասանելի և ինչքանով է իրազեկված այս ծառայություններից օգտվելու համար, ընդհուպ ինչ ծրագիր որտեղից պետք է ներբեռնի, ոնց պետք է օգտագործի և այլն։ Զուգահեռաբար իհարկե նաև պետք է կենտրոնական բանկը բանկերի հետ աշխատի, որպես այդ օնլայն բանկինգի ծրագրերը իրենք անխափան աշխատեն, որովհետև շատ են դեպքերը, որ դրանք հայտարարված են, կան, ներկա են, առկա են, բայց դրանք միշտ չէ, որ անխափան աշխատում են, և այս հարցը նույնպես պետք է անպայման լուծել։ Այնպես որ պետք է սրանով լուրջ զբաղվել և հաշվի առնել նաև ռիսկերը, ռիսկերի մասին էլ տեղեկացնել և ամենայն խորությամբ ուսումնասիրել QR կոդը ի վերջո սատանայի հետ որևէ կապ ունի, թե չունի։ Եվ որ արձանագրվում է, որ կապ չունի ազգային անվտանգության ծառայությանը, առանց կատակ ես այդպիսի հանձնարարական տվել եմ, պարզել որոշ շրջանակների և սատանայի համագործակցության ձևերը և ուղիները, ծիծաղում եք, բայց իրոք, եթե կապնդում, պետք է վերջո դա պարզվի, չէ, ազգային անվտանգության խնդիրը, պան Մարտիրոսյան, հաստատեք, որ այդպիսի հանձնարարական ստացել եք։ Այո, իսկապես մի քանի օր առաջ այդպիսի հանձնարարական ստացել եք, մենք ձեզ շատ լավ։ Եվ ովքեր տեղեկություններ ունեն, կոչ եմ անում ազգային անվտանգության ծառայությանը դիմել։ Ծառայության բարեփոխումների շրջանակում մեկը մի ուղղությունը պետական ծառայությունների, հանրային ծառայությունների մատուցման է վերաբերում, և ուղություններից ամենակարևորը, սկզբունքներից ամենակարևորը, որը որ ներդրված է հանրային ծառայությունների մատուցման հիմքում, որը որ ապագայում լինելու է նաև շատ տեսանելի, հենց այն է, որ այսպես կոչված է digital first, այսինքն իրազեկվածությունից զատ մենք շահագրգռություն ենք ստեղծում քաղաքացիների համար օգտվելու էլեկտրոնային ծառայություններից առաջին հերթին, որովհետև էլեկտրոնային ծառայությունները հանրային լինելու են ավելի մատչելի կամ միգուցե անվճար համեմատած բոլոր այլ տիպի գրասենյակային ծառայությունների մատուցման հետ համեմատ, իսկ որոշ ծառայությունների պարագայում նաև կարող է ապագայում կիրառվի digital only սկզբունքը, որը նշանակում է, որ ծառայությունը մատուցվելու է միայն էլեկտրոնային, բայց դա ինձ թվում է մի փոքր ավելի ապագայի հարց է, այդ երկու սկզբունքները ներդրված են հանրային ծառայությունների մատուցման մեր հայեցակարգում։ Շատ լավ, նախորդ հարցը իհարկե մի քիչ հումորով ընկալվեց, բայց ուզում եմ ասել, որ ամենայն լրջությամբ է այդ հանձնարարականը տրված, որովհետև
որովհետև ի վերջո եթե կան մտահոգություններ հանրության շրջանում եւ հնչում են, պետք է հասկանալ այդպիսի թեմա ընդհանրապես գոյություն ունի, թե գոյություն չունի։ Այսինքն ինչքանով է լուրջ այդ թեման, ինչքանով է լուրջ, որ այդտեղ կան ինչ որ տոտալիտար գաղափարներ, գաղափարախոսություններ, որոնք կարող են փորձ արվել, այդ թվում նաև պետական ռեսուրսներ օգտագործելով տարածել եւ այլն եւ այդպես շարունակ։ Իհարկե դա պետքա պարզել եւ հանրությունը պետքա իմանա, որ մենք ընդհանրապես կառավարությունը ոչ մի ահազանգ ուղակի անհետևանք չենք թողնում։ Եվ հանրությունը պետքա պատասխան ստանալ եւ ընդ որում այս հարցում մենք 100% պետքա անկեղծ լինենք։ Այո, գնանք նայենք։ Եթե կա այդպիսի խնդիր, արձանագրենք այդ խնդիրը, իրան տանք պարամետր, ձևակերպում, որպեսզի նաև երբ որ մեր տարբեր նախարարությունները, գերատեսչությունները, հանրությունը, մշակութային օջախները հնարավոր առնչություն կարող ունենան, իրենք իմանան, դա ինչպես ինչ է նշանակում իրենից։ Որտեղ երբ որ գիտենք թմրանյութը կարողանում ենք ձևակերպել դա ինչ է։ Երբ որ գիտենք զենք, զինամթերք է եւ այլն արգելված իրա, դա գիտենք թե ինչ է։ Եթե կա այդպիսի պրոբլեմ, որի մասին խոսում են մեր սիրելի որոշ հայրենակիցներ, ուրեմն մենք պետք է հասկանանք։ Եթե կա այդպիսի խնդիր, պետք է մոտեցում ցուցաբերենք այդ խնդրի վերաբերել։ Եթե չկա այդ խնդիր, զուտ ազգային անվտանգության տրամաբանությամբ։ Իսկ եթե դա ընդամենը գեղագիտական ճաշակի կամ բանի խնդիր է, ոչի հակոստի կամ չգիտեմ մազերի գույնի ոչի խնդիրա, մենք էլ պետք է հանրությանը շատ ասենք եւ շատ պարզ այս թեմաներով խոսենք, այնպես որ ես ուզում եմ նաեւ այս առումով արձանագրել, որ մենք իրոք որևէ ահազանգ ան արձագանք չենք թողում, որովհետեւ մեզ համար կարեւոր է, որ մենք ստանանք բոլոր հարցերի պատասխանը եւ մեր միջոցով նաեւ մեր հանրությունը ստանա բոլոր հարցերի պատասխանը։ Իսկ հիմա չմոռանանք քվեարկել հարցը, խնդրեմ պարոն Գյուր։ Վարչապետ, ուղղակի ավելացնեմ, որ երկրորդ նախագիծը 646-ն է, որ ուժը կորցացենք ճանաչում, դա 2004 թվին էր ընդունված, բայց 9 թվին օրենք է ընդունել, արդեն հակասություն կար, դրա հետ կապված, դրա համար ենք ուժը կորցած ճանաչում, բայց նաև որսի օրենսդրությունը ամբողջովին հիմա վերանայվում է օրենքը, երկրորդ փոփոխության կարիքն էլ դառնով էր, որ այս պահին ինքը հակասում է գործող օրենքին, դա ամեն ուժը կորցած ճանաչում։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Աղաջան։ Պարոն Գրիգորյան, այս նախագիծը վերաբերվում է կոնկրետ սոցիալական ողորմությանը, ես կուզեի իմանալ ընդհանրապես այլ ինչ տեսակի ողորմություն կա եւ մասնավորապես սոցիալական ողորմությունը ինչ է իրանից ներկայացնում։ Շնորհակալություն, սոցիալական ողորմությունը կոնկրետ ոչ շահույթ չէ հետապնդող, այսպես ասած, գործունեության տեսակ, օրինակ ձկնորսության համար հստակ տարանջատված է կա սիրողական կա արդյունաբերական ձկնորսություն, արդյունաբերականը առանձին ընթացակարգերով է գնում, իսկ ողորմության մասով այս պահին օրենսդրությունը բավարար չափով հստակեցված չի, ընդհուպ միջև, օրինակ որսահանդակների կառավարության որոշումով սահմանված տարածքներ կան, որոնք համընկնում են տարբեր համայնքների հետ, պահպանող տարածքների հետ, այդ ամբողջ օրենսդրությունը վերանայվում է, ընդհանուր ոլորտային օրենսդրությունը մոտ 230 տարբեր իրավական ակտեր են, որոնց մեծ մասը այս պահին կամ ընդհանրապես մաքրվում են, որովհետև արեստական խոչընդոտներ ստեղծող ոչ բնապահպանական խնդիրներ չլուծող, այսպես ասած, իրավական ակտեր են, իսկ մյուսը վերանայվում է, որպեսի հստակեցվի այս պահին ողորմության օրենսդրությունը ինքը բավական խնդրահարույց տեղեր ունի, բայց սոցիալական եւ արդյունաբերական դա շահույթ հետապնդող կամ չհետապնդող գործունեությունների մասը։ Այսինքն սիրողական ու սոցիալական։ Այո։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկության։ Հիշեցնեմ, համար 21 հարցի մասին է խոսքը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված։